Քարտով առև տուրը Հայաստանում կորոնայի փուլում թափ է հավաքել։ Փողին չկպչելու վիրուսից խուսափելու հույսով սպառողի պատվերով բանկերը տարեսկզբից 55,000-ից ավելի քարտ են թողարկել։ Խանութները 1,183 նոր պոստերմինալ տեղադրել։ Մարդիկ կարծես վարժվում են դրամապանակից հանել ոչ թե թղթադրամ, մետաղադրամ, այլ պլաստիկ քարտը, ոգևորված է բանկերի միության գործադիր տնօրենը։ Առաջին անգամ այս կիսամյակում անկախի գործարքների քանակը գերազանցել է կանխիկով գործարքների քանակը, անկախի գործարքների քանակը եղել է 53%։ Երկրում հիմա պլաստիկ քարտերի թիվը մոտենում է 2.5 միլիոնի, մարդ կա մի քանիսն ունի, չափազանց բնակչության հետ քանակի տարբերությունը բացատրում են ֆինանսիստները։ Բանկային հաշիվների թիվը շատ ավելի մեծ է, 61 միլիոն հատ, ավանդային վարկային հաշիվ։ Ի դեպ, կորոնայի պատճառով աշխարհում կրճատված վարկավորմանը հակառակ վարկային պորտֆելը Հայաստանում կիսամյակի դրությամբ մեծացել է 28 միլիարդ դրամով։ Վերջին 10 տարիների ընթացքում, այս կիսամյակի ընթացքում առաջին անգամ դրամով վարկերի ծավալը գերազանցել է արտարժութով վարկերի ծավալին։ Այստեղ իր դերն ունի նաև կառավարության հակաճգնաժամային աջակցությունը։ Բիզնեսին, հարկերի, կոմունալների, աշխատանքը կորցրած մարդկանց ապրելու, գյուղացիներին նոր այգի ու ферմա հիմնելու համար պետությունն այս ընթացքում բանկերի միջոցով 98 միլիարդ դրամ է բաշխել։ Իրենք բանկերը հետաձգել են հաճախորդներից մոտ 30%-ի վճարումները։ Հունիսի 1-ի դրությամբ վերանայվել է 550,000 ֆիզիկական անձանց եւ շուրջ 17,500 իրավաբանական անձանց վարկային պայմանագրեր։ Վերանայումը շատերին է հնարավորություն տվել խուսափել բանկերի սև ցուցակում հայտնվելուց, այնպես որ մարտին սերված վիճակը նահանջել է։ Ինչ կլինի աշնանը տնտեսության հետ, կորոնան երկրորդ ալիքով կհարվածի, թե ոչ, ֆինանսիստները չեն ուզում կանխատեսել։ Առաջին կիսամյակի տվյալներից դժգոհ չեն, աշխատել շահույթ են ստացել ու 1000 խոշոր հարկատուների ցանկում 13 բանկով միասին վճարել 26 միլիարդ 700 միլիոն դրամ։ Հերմինե Բաղդասարյան, Լուրեր։